Լրագրողներ առանց սահմանի ֆրանսիական կառույցի Վաշինգտոնյան մասնաճյուղը ներկայացրեց 2015 թվականի մասին զեկույցը։ 180 պետությունների շարքում Ապշերոնը հանգրվանել է 163-րդ ոչ պատվավոր տեղում, հարևանություն անելով Սաուդյան Արաբիայի կամ Սոմալիի հետ։ Հարավային Կովկասում առաջատարը Վրաստանն է 64-րդ հորիզոնական, Հայաստանը 74-րդ տեղում է։ Ընդ որում Հայաստանն ու Վրաստանը մասնակի ազատ երկրների ենթախմբում են, Ադրբեջանը անազատ։ Ոչնչացնելով բազմակարծության բոլոր հնարավորությունները, նախագահ Ալիևը անխնա պատերազմ է վարում ազատության մեջ մնացած իր վերջին քննադատների դեմ։ Զերկալո և ազատ լիք թերթերի դեմ տնտեսական ճնշումներ են իրականացվում։ Իսկ արտասահմանում գործող ընդդիմադիր լրագրողները սպառնալիքներ են ստանում, Ադրբեջանում նրանց հարազատներին ձերբակալում են։ Ֆրանսիական միության ամերիկյան մասնաճյուղը 180 երկրներից միայն 3-ի նկատմամբ է հատուկ ուշադրություն ցուցաբերել, վերջիններից լրատվամիջոցներից մեկական լրագրող հրավիրելով ամերիկյան մայրաքաղաք։ Այդ երկրներն էին Բահրեն, Եթովպիա և նորից Ադրբեջան։ Արզու Գեյբուլայևան Կոչյանում չխաբվել որոշ թվով քաղբանտարկյալ ազատելու Ալիևի վերջին հրահանգին։ 14 քաղբանտարկյալների ազատ արձակումը դրական է, բայց առաջին հերթին նրանք չպետք է բանդում լինեին։ Երկրորդ բանդում չպետք է մնան մյուս ազատազրկվածները։ Համաներում է ոչ թե Ադրբեջանում ժողովրդավարական բարեփոխումների արդյունքի, այլ արևմուտքի հետ երկար բանակցությունների։ Բանտից ազատվածներն են արդեն չեն կարող նախկինի պես իրենց մասնագիտությամբ աշխատել, քանի որ օրենսդրորեն մեծ թվով սահմանափակումներ են գործում լրագրողների արտասահմանից դրամաշնոր ստանալու կամ ճամփորդելու համար։ Գրեթե նույն ժամին մի քանի խաչմերուկ տարբերությամբ Ջորջ Վաշինգտոնի համալսարանում քննարկվում էր Աքրամ Այլիսլի «Քարե երազներ» հայտնի գիրքը։ Զեկուցող Միքայել Մամեդովը «կես հայ է, կես ադրբեջանցի» թեման իր համար առավել քան զգայուն է, քանի որ չնայած թուրքական ազգանվանը ստիպած էր հեռանալ Բաքվից, Մամեդովի կյանքը ինչ-որ տեղ նույնանում է գրքի բովանդակության հետ։ Այլիսլին գրեց Բաքվում հայերի ջարդի մասին, Մամեդովը հեռացել է Բաքվից նույն ջարդերի պատճառով։ I could not stay there. It was dangerous for me. It was dangerous for my. Ես չէի կարող այնտեղ մնալ։ Դա վտանգավոր էր ինձ համար, իմ մայրիկի և մորական բարեկամներիս համար։ Իմ շատ հարազատներ հեռացան Բաքվից ու ես հետևեցի նրանց։ Այլիսլիի գրքի հերոսը վերջում մահանում է ոչ թե ֆիզիկական պատճառով, այլ հոգեկան։ Նա այլևս չէր կարող ապրել Բաքվում, քանի որ դա նույն Բաքուն չէր։ Քաղաքը դարձավ միատար, այնտեղից հեռացան հայերը, հետո ռուսներն ու հրեաները։ Ես նույնպես չկարողացա ապրել այդ քաղաքում։ Կես հայ, կես ազերի ծագումը թերևս Մամեդովին ստիպում է երբեմն կրկնելու թուրքական կողմի հայտարարությունները, բայց հիմքում նա մնում է օբյեկտիվ, իր մեղադրանքների ճնշող մեծամասնությունը հղելով ադրբեջանա-թուրքական զույգին։ Հայոց ցեղասպանության փաստը Միքայել Մամեդովը կասկածի տակ չի դնում։ Եկեք խոսենք հայերի ցեղասպանության մասին։ Ագուլիսը ծաղկուն քաղաք էր, այն հիշատակվում է Մովսես Խորենացու մոտ։ Քաղաքը բնաջնջվեց հայոց ցեղասպանության շրջանում։ Աքրամ Այլիսլին շատ մանրամասն գրել է այս մասին։ Նա նշում է, որ 1919 թվականին քաղաքում հայերի կոտորածից հետո Արաքս գետը կարմիր գույն էր ներկվել։ Աքրամ Այլիսլիի պատկերավոր խոսքով, եթե սպանված ամեն մի հայի համար մեկ հատ մոմ վառեին, մոմերի լույսն ավելի վառ կլիներ, քան լուսնի լույսներ։ Բաքվում մի վարսավիրանոց կա, որտեղ Այլիսլի երիտասարդության օրերին գաղված էր Յուրի Գագարինի նկարը։ Հիմա այնտեղ տիեզերագնացին փոխարինել է Ռամիլ Սախարովի նկարը, տեսնելով, որ նոր սերնդի համար տիեզերք նվաճողի փոխարեն կացնահար մարդասպանն է դառնում իդեալ, Այլիսլին հասկացավ, որ լռել չի կարող, և գրեց իր գիրքը, փորձելով մեղմել մարդկանց ատելությունը։ Եզրափակում է Միքայել Մամեդովը։ Հայկ Արամ Նահապետյան, Առաջին ալիք, Վաշինգտոն։